un vec milionanoc vos kezoc aragutyun Vivaro Life Casino-um. Հարգելի գործընկերներ, իրոք շատ կարևոր հարց են քննարկում։ Հանձնաժողովի ստեղծում, որը պիտի տա պատասխաններ այն բոլոր հարցերին, որը հուզում է մեր գրեթե բոլոր քաղաքացիներին արդեն քանի ամիս, մարտ ամսից սկսած, որովհետև երևի թե չկա մեկը մեր երկրում, որ չի առնչվել, չունի ծանոթ, ով հիվանդացել է, ով խնդիրներ է ունեցել COVID-ի հետ կապված, ով խնդիրներ է ունեցել սահմանափակումների հետ կապված, ով խնդիրներ է ունեցել դուգանվելու հետ կապված, և այս հարցի շահառուն մեր ամբողջ հանրությունն է, և բոլորը ունեն իրավունք ստանալու պատասխաններ այդ հուզող հարցերին, ու այստեղ է կարևորությունը, որ մենք միասին կարողանանք տալ այդ պատասխանները, սա խորհրդարանական պետություն ստեղծելու, խորհրդարանական վերահսկողության լծակները ցույց տալու և գործադրելու հերթական լավ հնարավորություններից մեկն է։ Եվ այո, մենք ունենք 1000-ին մոտ մահեր, մահվան դեպքեր, և սա ավելի է լրջացնում կարևորությունը հանձնաժողովի, սա ավելի պատասխանատու է դարձնում աշխատանքը հանձնաժողովի, որովհետև նաև այդ մարդկանց մահվան դեպքերի համար պիտի հանրությունը տեսնի, ովքեր են մեղավոր։ Մեղավոր են արդյոք, թե մեղավոր չեն։ Եթե իրոք դուք կգտնեք, հանձնաժողովը կհանգեն եզրակացության, որ մարդիկ հրաշալի են աշխատել, ինչու՞ չէ, նաև բժիշկներին միգուցե ինչ-որ բան առաջարկվի շնորհել, ինչու՞ չէ, եթե կա ինչ-որ նախարար կամ պարետատան աշխատող, որ այդպես լավ է աշխատել, նրան ինչ-որ բան շնորհվի, բայց պիտի այդ ամեն ինչը քնվի, պիտի լինեն փաստեր, որոնց հիման վրա մենք հասկանանք ինչ սխալներ ենք արել, և այո, եթե երկրորդ ալիք պիտի լինի, ավելի մեծ ալիք պիտի լինի, մենք չկրկնենք այդ սխալները, որպեսզի հետագայում, վաղը, մյուս օրը մենք խուսափենք ավելի շատ զոհեր ունենալուց։ Շատ եք սիրում դուք այս ամբյոնից տարբեր բաներ կապել մարդկանց կյանքերի հետ, այս հանձնաժողովի գործունեությունը հենց իրապես կախված է լինելու այդ կյանքերի հարցը քննելու խնդրին, և վաղը նույն սխալները թույլ չէ տալուն, որովհետև այո, համավարակը դեռ շարունակվում է, և միգուցե վաղը մենք կրկնենք նույն սխալները, դրանք չանելու համար կարևոր է հանձնաժողովի աշխատանքը։ Շնորհակալ եմ։